Horizon-ը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ. Արմավիրում, Արարատում, Վայոցձորում եւ Սյունիքում այսօրվանից գործարկվում է բարեկային ծառայությունը։ Վարչապետը այցելել է այդ մարզեր եւ մասնակցել հանդիսավոր միջոցառումներին։ Վարչապետի խոսքով բարեկային ոստիկանության հիմնադրմամբ ցանկանում են փոխել քաղաքացի ոստիկանություն հարաբերությունների որակը։ Հայաստանի Հանրապետությունում բարեկային ոստիկանության հիմնադրման աշխատանքներն ավարտված են։ Բարեկային ծառայություն չունեցող վերջին 4 մարզերը՝ Արմավիրը, Արարատը, Վայոցձորը եւ Սյունիքը եւս այսօրվանից կունենան բարեկային ոստիկանություն։ Այդպիսով բարեկային ծառայությունն այսուհետ կգործի բոլոր մարզերում։ 5 տարի է անցել այս թեմայով ունեցած առաջին քննարկումներից եւ առաջին հարցը, որ ծագում է, հետեւյալն է. Հարցոք 5 տարին շատ է թե քիչ, թե բավարար է նման բարեփոխում իրականացնելու համար, ասում է վարչապետը, նկատելով հարցի ճշգրիտ պատասխանը։ Երբեք ոչ ոք չի կարող տալ, բայց օրակարգում, եթե լիներ միայն բարեկային ոստիկանության հիմնադրումը, իհարկե 5 տարին չափից ավելի երկար ժամանակ է։ Փաշինյանը հիշեցնում է, այդ ընթացքում բազմաթիվ մարտահրավերներ են եղել, համավարակ, պատերազմներ ու այսպես շարունակ։ Շատ կարևոր է, որ այս ողջ ընթացքում մենք չկորցրեցինք ուղենիշը, եւ շատ կարևոր է արձանագրել, որ այս փոփոխությունը, այս բարեփոխումը, այս նոր ինստիտուտի, նոր կառույցի հիմնադրումը առաջին հերթին տեղի է ունենում այն մարդկանց շնորհիվ, ովքեր հավատացել են, որ դա հնարավոր է իրականացնել։ Որովհետև 2018 թվականին, երբ որ խնդիր էր առաջադրվում, որ պետք է ունենանք նոր ծառայություն, որտեղ ամեն ինչ, բացարձակապես ամեն ինչ պետք է լինի նոր, առաջին հարցը հետևյալն էր, թե բա ինչպես ենք դա իրականացնելու ֆինանսապես, բովանդակային առումով, կազմակերպչական առումով։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր հավատացել եւ ամենօրյա աշխատանք են իրականացրել այս գործընթացի ուղղությամբ։ Շնորհակալություն է հայտնում նաեւ միջազգային գործընկերներին, Եվրոպական Միությանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Վարչապետի դիտարկմամբ այս ընթացքում բարեկային ոստիկանությունը շատ դժվարությունների միջով է անցել։ Ես հիշում եմ 2021 թվականի օգոստոս-սեպտեմբերին, երբ որ Երևանում բարեկային ոստիկանության գործունեության առաջին օրերն էին, ըստ էության խառնաշփոթ իրավիճակ էր, բոլորը հազանգում էին, որ բարեկները չեն կարողանում երթևեկությունը կարգավորել, ամենտեղ բոլոր տեղերում խցանումներ են եւ այլն, եւ այդպես շարունակ, բայց դա տևեց ընդամենը մի քանի օր։ Ընդամենը մի քանի օր հետո ամեն ինչ ընկավ իր տեղը եւ մարդիկ սկսեցին տեսնել, նկատել ծառայության նոր որակ, քաղաքացու հետ հարաբերությունների նոր մակարդակ։ Սա չափազանց կարևոր եւ իրեն արդարացրած բարեփոխում են, գծում է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետի դիտարկմամբ դժվարությունները եղել են, շարունակելու են լինել, բայց պետք է շարունակել բարեփոխումների ճանապարհը, չմոռանալով ոստիկանության բարեփոխումների առանցքային նպատակի մասին։ Այդ առանցքային նպատակը Հայաստանի Հանրապետությունում քաղաքացուն պաշտպանվածության ավելի մեծ զգացում հաղորդելն է եւ քաղաքացու համար պաշտպանվածության ավելի մեծ եւ ապահով իրականություն ստեղծելն է, եւ ես ուզում եմ գոհունակությամբ նշել, որ միջազգային կառույցների գնահատականով Հայաստանը իրավակարգի քրեացին իրավիճակի առումով աշխարհում 9-րդ տեղն է զբաղեցնում, այսինքն լավագույնների մեջ 9-րդ տեղը։ Փաշինյանը տեղեկացնում է, որ դեկտեմբերին էլ Սևանալճի վրա կգործարկվի ջրային եւ առափնյա ծառայությունը, որը Գեղարքունիքի մարզի արդեն հիմնադրված եւ գոյություն ունեցող ծառայության շրջանակներում է։ Հանդրադառնալով հետագա քայլերին, վարչապետը հայտարարում է, ռազմավարական նպատակը բարեկային ծառայությունում կանանց ներգրավվածությունն առնվազն 30% դարձնելն է։ Ներքին գործերի նախարարն էլ իր ելույթում ընդգծում է, որ բարեկային ծառայության կայացման եւ զարգացման գործում ունեցել են եւ ունեն կառավարության, միջազգային գործընկերների եւ հանրության ծառակշիռ օժանդակությունն ու աջակցությունը։ Ոստիկանությունը պետք է լինի ժամանակակից եւ արդյունավետ, օպերատիվ արձագանքի բոլոր իրավիճակներին։ Քաղաքացուն ներկայանա արդիական կերպարով, բարեվարք, պրոֆեսիոնալ եւ հանրությանը ազնիրաբար ծառայող։ Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ։ Արմավիրից վարչապետը արտաշատ է ուղևորվում, այստեղ էլ մասնակցում է ոստիկանության բարեկային ծառայության Արարատի մարզի ստորաբաժանման աշխատանքի մեկնարկի նվիրված միջոցառմանը։ Փաշինյանը կարևորում է բարեկային նոր ծառայողների արդեն իսկ ձևավորված իմիջի չխաթարումը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում օրենքի գերակայության ամրապնդումը, օրենքի առաջ բոլորի հավասարության զգացողությունը, որովհետեւ ըստ նրա սրանց վրա է կառուցվում պետությունը եւ պետականությունը։ Ես ուզում եմ, որ մենք արձանագրենք նաև մեր ամենօրյա աշխատանքում պետություն, հայրենիք,
հասկացումների նոր ընկալումը, որովհետև մեր ընկալումը պետությունը հայրենիքն է, հայրենիքը պետությունն է, եւ եթե որևէ մեկը սիրում է իր հայրենիքը, ուրեմն հայրենիքը սիրելու իր զգացումը պետք է արտահայտվի պետությունը ուժեղացնելով, պետական ինստիտուտները ուժեղացնելով, եւ մենք բարեկային ոստիկանության հիմնադրման ահա շատ կարևոր մի ինստիտուտ ենք ներդնում, որով ամրապնդում ենք մեր պետությունը։ Պետությունը միայն պաշտոնյան չէ, պետությունը քաղաքացին է, իրավակարգը, մարդկանց իրավունքները, անվտանգությունը, սեփականությունը, արժանապատվությունը պաշտպանելու այդ գործիքակազմի ամբողջությունն է, ասում է Փաշինյանը։ Վարչապետը հայտնում է, որ Պարեկային ոստիկանության հիմնադրման համար ընդհանուր առմամբ ծախսվել է 29 միլիարդ դրամ։ 29 միլիարդ դրամից 20 միլիարդը ծախսվել է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից, 6 միլիարդը տրամադրվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, 3 միլիարդը տրամադրվել է Եվրամիության կողմից։ Եվ ես ուզում եմ մեր գործընկերներին և Հայաստանի Հանրապետության բոլոր հարկ վճարողներին շնորհակալություն հայտնել այս գործընթացը իրականություն դարձնելու համար։ Առաջիկայում Պարեկային ոստիկանությունում նոր ընդունելություն է կազմակերպելու 300 նոր ծառայողով համալրվելու համար, այդ 300 ծառայողների շուրջ 80%-ը լինելու են կանայք, տեղեկացնում է վարչապետը։ Շնորհավորում եմ բոլորիս։ Վայոց Ձորում եւս Փաշինյանը կոչ անում կանանց ակտիվորեն մասնակցել ընդունելությանը։ Այս մարզում վարչապետը նաեւ ճանապարհատրանսպորտային պատահարների մտահոգիչ վիճակագրությանն է անդրադառնում, ընդգծելով, որ երթևեկության կանոնների խախտումների նկատմամբ ընդհանրապես անհանդուրժողականությունը շատ կարևոր է։ Վարչապետը բոլոր մարզ Զրու միջոցառումից հետո ծանոթանում է նաև ծառայության տեխնիկական հագեցվածությանը։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Վարչապետը այցելել է նաև Եղեգնաձորի նորակառույց թիմ 1 հիմնական դպրոց, ծանոթացել աշակերտների համար ստեղծված պայմաններին։ Դպրոցի կառուցման աշխատանքները մեկնարկել են 2019 թվականի օգոստոսին և ավարտվել 2023-ին։ Շինարարական աշխատանքների արժեքը կազմել է 1 միլիարդ 380 միլիոն դրամ։ Դպրոցը նախատեսված է 630 աշակերտի համար, ներկայումս այնտեղ սովորում է 597 աշակերտ։ Սիրելի երեխաներ, ես հույս ունեմ, որ դուք իսկապես այս նոր դպրոցում նոր եռանդ կստանաք ձեր հետագա կյանքը կազմակերպելու, որովհետև սովորելը ինչ ենք սովորում մենք դպրոցում։ Այո, մենք դպրոցում սովորում ենք տարբեր առարկաներ, մաթեմատիկա, հայոց լեզու, օտար լեզու, գրականություն, պատմություն եւ այլն, բայց մեծ հաշվով դպրոցում մենք սովորում ենք մեր կյանքը կազմակերպել, դպրոցում մենք սովորում ենք ապրել, եւ սա ամենակարևորը, որովհետեւ ես ուզում եմ, որ դուք բոլորդ դպրոցից եւ ընդհանրապես անընդհատ մենք դա քննարկում ենք, թվում է, թե կան բաներ, որոնք նույնիսկ պետք չէ արձանագրել, բայց շատ կարևոր է հասկանալ մեր հարգելի ուսուցիչները, նաև պետք է իմանան, թե կառավարությունը ինչ է ակնկալում իրենցից։ Մենք ուզում ենք, որ մեր երեխաները դպրոցից դուրս գան մտքով ուժեղ, ֆիզիկապես ուժեղ և հոգեբանորեն ուժեղ։ Այս երեք խնդիրը չափազանց կարևոր է, որովհետև երեխաներին ցանկանալով տեսնել մտքով ուժեղ, հոգով ուժեղ և ֆիզիկապես ուժեղ, մենք ցանկանում ենք ունենալ նույնպիսի մտքով, հոգով և ֆիզիկապես ուժեղ հանրություն և մտքով, հոգով և ֆիզիկապես ուժեղ պետություն։ Ահա այստեղից է սկսվում այդ ամեն ինչը, և իհարկե շատ կարևոր է, որ երեխաների և կրթության միջև պատվարներ, պատնեշներ չառաջանան, և շատ կարևոր է, որ մենք կրթության պրոցեսը մեր երեխաների համար դարձնենք հնարավորինս հաճելի, հնարավորինս ներառական, հնարավորինս խաղային, որպեսզի ոչ թե կրթությունը նրանք ընկալեն որպես ծանր պարտականություն, որ դրված է իրենց ուսերին, այլ հաճույք, միջավայր, կյանքի բնականոն գործընթաց, որտեղ իրենք ամեն օրվա հետ իրենք ավելի գոհ են հենց իրենք իրենցից, իրենք իրենց կերպարից, իրենք իրենց արածից, իրենք իրենց իմացածից և իրենց ձեռ բերած հմտություններից։ Սիրելի երեխաներ, իմ այսօրվա այցը հենց եմ ասում, ընդամենը նպատակը ձեզ տեսնելն էր, ես գիտեի և անհամբեր սպասում եմ, որ սեպտեմբերի 1-ից դպրոցը բացվել է և եկել եմ ուղղակի
արդեն նախորդ անգամ էլ մենք կողքի շենքում ենք, չէ՞, հանդիպել, ես շատ լավ հիշում եմ այդ հանդիպումը, եկել եմ ուղղակի, որպեսզի ձեզ տեսնեմ, ձեզ շնորհավորեմ եւ համոզվեմ, որ ամեն ինչ ճիշտ է արված, ամեն ինչ որակով է արված եւ ձեզ բարի երթմաղթ եմ հետագա ողջ կրթական պրոցեսում։ Հունաստանի պաշտպանության նախարար Նիկոս Դենդիասը ընդունել է Հունաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Տիգրան Մկրտչյանին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Հունաստանի միջև ավանդական բարեկամական հարաբերությունները այլ ավելի զարգացնելու, պաշտպանության բնագավառում համագործակցությանը նոր շունչ հաղորդելու հնարավորությունները, ինչպես նաև առաջիկայում երկկողմ փոխադարձ այցեր կազմակերպելու հեռանկարները։ Կարծիքներ են փոխանակվել նաև տարածաշրջանային անվտանգության Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից ուժի կիրառման հետևանքով ստեղծված իրավիճակի, բռնի տեղահանվածների եւ նրանց աջակցության ծրագրերի, բանակցային գործընթացի եւ այլ հարցերի վերաբերյալ։ Հանդիպմանը մասնակցել է նաեւ Հայաստանի դեսպանության ռազմական հարցերով կցորդը եւ Հունաստանի պաշտպանության նախարարության դիվանագիտական գրասենյակի ղեկավարը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ ցեղել Չեխիայի հանրապետության վարչապետ Պետր Ֆիալային ազգային տոնի արթիվ։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հայտնում է, որ հոկտեմբերի 30-ին և 31-ին ժամանակավորապես կդադարեցվի Տավուշի, Արագածոտնի, Կոտայքի մարզերի մի շարք բնակավայրերի Երևանի Էջմիածնի որոշ հասցեների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ կատարելու նպատակով հոկտեմբերի 30-ին ժամը 9-ից մինչև հոկտեմբերի 31-ը ժամը 21-ը կդադարեցվի Երևան քաղաքի Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի Մուշ, Նոյ, Թաղամասերի, Գագարինի, Ջամբուլի, Մեծարենցի, Ոսկանյան, Լենինգրադյան, Սեբաստիա, Շահումյան 16-րդ փողոցների, բազմաբնակարան շենքերի, հարակից առանձնատների, գազասպարողների եւ տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների գազամատակարարումը։ Հոկտեմբերի 30-ին ժամը 10-ից մինչև հոկտեմբերի 31-ը ժամը 21-ը կդադարեցվի Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի Ներքին Չարբախ թաղամասի ամբողջությամբ եղանիստ բնակավայրի թիվ 25, 26, 27, 28, 29, 30 փողոցների, Ազատաշեն, Ղուկասավան բնակավայրերի մի հատվածի առանձնատների գազասպարողների, Վեսպ Գազ, Գազ Շեն ընկերությունների ԱԳԼՋԿ-ների, ջերմոցային տնտեսությունների, տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների գազամատակարարումը։ Պլանային աշխատանքներ կատարելու նպատակով ժամը 10-ից մինչև ժամը 17-ը կդադարեցվի Տավուշի մարզի Թեղուտ բնակավայրի գազասպարողների, ժամը 10-ից մինչև ժամը 16-ը Արմավիրի մարզի Էջմիածին քաղաքի Մանուկյան թաղամասի Լուսավորչի, Շահումյան, Կարճիկյան, Հայոց բանակի, Իսլեմ Մուլինո, Արարատյան, Բայրոնի, Ազգալդյան, Թորոս Ռոսլինի, Եսայան, Տիգրան Մեծի փողոցների եւ Նշված փողոցների հարակից նրբանցքների գազասպարողների գազամատակարարումը։ Գյումրի 2 գազաբաշխման կայանի գազատարների միացման աշխատանքներ իրականացնելու նպատակով հոկտեմբերի 30-ին ժամը 9-ից մինչև հոկտեմբերի 31-ը ժամը 18-ը կդադարեցվի Շիրակի մարզում գործող Արբա, Այոս ընկերությունների ԱԳԼՋԿ-ների եւ Գյումրի 2 ԳԲԿ-ից ծնվող այլ կազմակերպությունների գազամատակարարումը։ Պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հոկտեմբերի 31-ին ժամը 10-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Կոտայքի մարզի Քարաշամփ բնակավայրի գազասպարողների, ժամը 10-ից մինչև ժամը 15-ը Տավուշի մարզի Կողբ բնակավայրի մի հատվածի եւ Հաղարծին բնակավայրի գազասպարողների, ժամը 10-ից մինչև ժամը 17-ը Արագածոտնի մարզի Սասունիկ բնակավայրի գազասպարողների եւ հարակից տարբեր նշանակության հանրային գազամակերպությունների, ժամը 10-ից մինչև ժամը 20-ը Երևան քաղաքի Շենգավի վարչական շրջանի Մանանդյան, Մայիսի 9-ի, Գարեգին Նժդեհի, Մանթաշյան փողոցներով պարփակված թաղամասի գազասպարողների եւ հարակից տարբեր նշանակության հանրային գազամակերպությունների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հայցում է գազասպարողների ներողամտությունը եւ խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման պլանային եւ վթարային դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram ալիքին։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։